Բարև ձեզ հարգելի բարեկամներ, այսօր մեր հյուրն է ԵՊԽ դասախոս կրոնագետ Աստվածաբան Վարդան Խաչատրյանը։ Մենք խոսելու ենք իսլամական ծայրահեղության ներկայացումների մասին եւ հարևան ժողովուրդներին, հարևան երկրներում սպասվելիք վտակների իրադարձությունների մասին։ Բայց առաջին հարցը, որ ուզում եմ տալ երևի սկսել, մի քիչ ավելի այսպես վերացական է, այնուամենայնիվ ինչ են գտնում այդքան մարդ այդ գաղափարախոսության մեջ, որ անգամ եվրոպացիները իրենց այսպես հարմարավետ երկրներից թողում եւ գնում միանում են այդ գաղափարախոսությանը։ Պարոն Արսենյանի, ես մի քիչ ձեզ հիասթափեցնեմ այն առումով, որ դուք վերացական հարց չի որ տվեցիք։ Դա երևի ամենաճշգրիտ հարցն է այսօրվա դրությամբ, որովհետև մոտեցումները, որոնց ծանոթ ենք մենք հնարավոր ինֆորմացիոն աղբյուրներից, դրանք սիրողական մոտեցումներ են, որոնցում որևէ կերպ հաշվի չի առնվում այն գլոբալ, խոշորագույն խնդիրը, որը հիմա փորձենք լուսաբանել, որպեսզի ավելի հասկանալի դառնա, թե ինչ են գտնում, ինչու են գնում եւ ինչու չի կարելի ուղղակի ծառերի ետևում չտեսնել անտառը։ Նախ սկսենք նրանից, որ իսլամը որպես համաշխարհային կրոն ի տարբերություն քրիստոնեության ձևավորվել է ստեղծելով սեփական կայսրությունը։ Եթե քրիստոնեությունը հռոմեական կայսրության մեջ է ծավալվել, ապա իսլամը ստեղծել է դա մի զգալի մասով սրի զորությամբ։ Մեծ ճնշող մասով սրի զորությամբ։ Այս կրոնական համակարգի հիմքում դրանից պետք չի ոչ հուսահատվել, ոչ նեղվել, ընկած է իսլամի ամեն գնով համաշխարհային եզակի կրոն դարձնելու թառանչը, ձգտումը եւ հազարամյակների, 1700 տարվա ասենք, ընթացքը հսկայական զոհերի քանակությամբ, ամբողջ ցիվիլիզացիոն շերտեր վերացնելու, երկրների ոչնչացման, ժողովրդների ներքին տարալուծման եւ այլնի մի յուրօրինակ ընթացք է եղել։ Եվ այս աշխարհակալական յուրօրինակ արքետիպային առանցքը ճզմվել է արդյունաբերական արևմուտքի ազդեցության ներքո։ Այսինքն շուրջ 300 տարի իսլամական համաշխարհային համայնքի այդ գլխավոր զսպանակը ուղղակի մամլված է եղել նոր տիպի բանակների, նոր տեսակի տնտեսական համակարգերի, ամեն հարցի հանդեպ ինդուստրիալ նոր մոտեցումների ճնշման ներքո։ Առաջացել է իսլամական գաղութացում, որը իր հետագա զարգացումը դրսևորել է այսպես կոչված խամաճիկային ռեժիմների ձևավորման մեջ։ Այսօր իսլամական պետություն ասածում, որը կոչվում է նաև խալիֆատ, երևի ավելի ճշգրիտ է խալիֆատ անվանումը նրա համար, ըստ էության շտկվում է 300 տարի շարունակ սեղմված հասարակական գիտակցականի, ենթագիտակցականի եւ անգամ անգիտակցականի մեջ գտնվող այդ զսպանակը։ Ինչից ելնելով մի քիչ զարմանալի է, որ ասում ենք, թե իսկ ինչի են գնում եւ ինչի է տեղի ունենում այդպիսի բան, նույնիսկ մարդիկ զարմանում են, ասենք, այս վերջերս մի շատ հետաքրքիր սյուժետ ես տեսա, երևի դուք էլ տեսած կլինեք, որ ռուսական հեռուստատեսությամբ անցավ, որ շատ բարեկեցիկ կյանքով ապրող տղաները իրենց ծնողներին լքել եւ գնացել են իգիլ կռվելու հանուն իսլամի եւ ծնողները չէին կարողանում բացատրել, թե ինչի դա տեղի ունեցավ։ Այս երեխաները խիստ կրոնատածել չէին, բայց այնուամենայնիվ հանդիպեցին ինչ որ մի քանի շաբաթ առաջ անձնավորության, որը կրոնական հարցերով խոսեց նրանց հետ, հետո այդ խոսակցությունները ինչ որ չափով տեղափոխվեցին թեյի սեղանի շուրջը եւ ծնողները զարմանքով ասում են, թե այս ինչպես տեղի ունեցավ, այսինքն իրենք անգամ չեն հասկանում այս պրիմիտիվ բանը, որ եթե մարդու ենթագիտակցականի մեջ առօրյական կենցաղային դաստիարակության եւ շփումների արդյունքում կայացել է ինչ որ առանցք, նա թաքցնել հնարավոր չէ։ Դրա համար ռադիկալիզմի, որի մասին մենք խոսելու ենք, ես ինչքան հասկանում եմ, հասնելու ճանապարհը այս առումով իսլամադավանների համար շատ կարճ է։ Ես օրինակի համար ասենք եղել եմ Ղազախստանում եւ բարձրորոշ տեսել եմ, որ բոլոր տեսակի են քարոզները, որ ավանդական իսլամը քարոզող մոլլաները, որոնք միշտ քարոզել են, նրանք դեռևս կարող են պայքարել, ես դες պետք է ասեմ, որ նրանք չեն կարողանում այսօր պայքարել, ինչքան էլ ասենք, որ կարող են երևի թե, որովհետև երիտասարդ եկածները տարբեր ռազմաճակատներից
Այստեղ ձեռք են բերում բացարձակ թելադրական իրավունքներ։ Եթե գնաք տեսնեք, այդ մեջետներում խիստ սակավամարդ է, այսպես կոչված ավանդական։ Իսկ այնտեղ որտեղ մեջետ չկա, բայց այս մարդիկ եկել են եւ տներում անց են կացնում իրենց իսլամական քարոզչությունը, ուղղակի տեղ չկա ասեղ գցելու։ Այսինքն մենք գործ ունենք հասարակական, ենթագիտակցականի արձակվող զսպանակի հետ եւ պատկերացնել, որ դա կունենա ընդամենը 1-2 հետևորդ, տասնյակ հետևորդներ ոչ, պետք է այստեղ այնքան լավ հաշվարկել, թե որ պատկերացնել, թե իսկ հետագայում այդ զսպանակի բացվել է իր հետ ինչպիսի վտանգներ է բերում։ Այսինքն այն տեսակետը, որ սա կապված է նաև ուրեմն ներկայիս արևմտյան աշխարհի արժեհամակարգի հանգման եւ մարդկանց այդ համակարգից շուտ գալու հետ, այդքանը ճիշտ է, դա թաքնված է հենց իսլամի մեջ։ Այո, բայց նա դրսևորվելու համար ունի իր պատճառները, որոնց թվում ձեր ասածը, եւս իր դերակատարությունը ունի։ Այսինքն պայմանական ասած քրիստոնեական համակարգի երկրորդ հայնացումը քրիստոնեական արևմուտքի անտարբեր դառնալը քրիստոնյաների բոլոր տեսակի շահերի հանդեպ, այսինքն Հռոմի Պապը, եթե հիշում եք, անգամ մեր հայերի մեծ եղեռնին ուղղված իր ուղերձում փաստում էր մի բան, որը ցավոք սրտի մենք շրջանցեցինք, էլի, մենք հիմա մի քիչ այնքան էլ հասկանալի չէ, թե ինչու Հռոմի Պապի ասենք ուղերձը մենք չպետքա դիտարկեինք իր բազմահատակ խորությամբ, բայց այնտեղ ասվածների մեջ կարևորագույն մի բան կար, որ հայերը շատ մեծ են իր աչքում եւ գնահատելի, որովհետեւ նրանք կարողացել են աշխարհի առաջ բարձրացնել իրենց ողբերգությունը ապրած Թուրքիայում։ Մնացած ժողովուրդները, որոնք էլի ապրել են այդ ողբերգությունը, էլի նույն ժամանակներում են ապրել, անգամ կաթոլիկները, որոնց հոգևորականներին մորթել են այստեղ Թուրքիայում, չեն կարողացել բարձրացնել եւ իլուր աշխարհի լսելի դարձնել իրենց խնդիրները, առավել եւս արդարացի վրեժխնդրության գնալ։ Թե հույները, թե ասորիները, թե նույն ղպտիները, թե եւ ինքը ինչ էր ասում, իր ասածն այն էր, որ այս շատ ճիշտ կլինի, որ Հայաստանում լինի այդպիսի մի հրապարակ, որտեղ այսօր էլ գենոցիդ ապրող, այսօր ոչ թե 15 թվականին, թե այսօր հայերը եւս գենոցիդ են ապրում։ Հալեպում գտնվող հայերը ոչ պակաս գենոցիդ են ապրում, որտեղ այդ տարածքներում, որտեղ իսլամական պետությունը էթնիկական զտումներ են, ամենակիչը, ես ասում եմ ամենակիչը։ Ես չեմ ասում, որ այնտեղ ուղղակի մասսայական կոտորածներ են ընթանում, թե եզդիների Այսպես, իմ խորին համոզմամբ առաջին կարևորագույն վտանգը այստեղ կայանում է նրանում, որ ի հայտ է եկել ընդհանուր իսլամական խալիֆայության ձևավորման գաղափարաբանություն։ Իր քաղաքական ճշգրիտ նպատակներով եւ ճշգրիտ ընթացքով։ Ինչ ենք հասկանում սրա տակ։ Հավանաբար բոլորդ գիտեք, որ հիմնական զանգվածները խալիֆայության թուրքալեզու եւ արաբալեզու իսլամի կրող ժողովուրդներն են։ Թուրքալեզու իսլամի գլխավոր կրողը այսօր դրոշակակիրը պայմանական ասած Թուրքիան է։ Թուրքական թարիքյատները գտնվում էին հենց այս իսլամական պետության մեջ։ Այսինքն նրանց հարաբերությունները այստեղ ուղղակի է եւ բոլորի համար հասկանալին մեկ բան է, էլի որ թուրքալեզու իսլամի միասնականացման աշխարհով մեկ բոլոր ժամանակներում խանգարում եւ խանգարելու է Հայաստանը, հիմա էլ Հայաստանի Հանրապետությունը։ Եվ որևէ մեկին թող չթվա, որ պատահականություն է, երբ որ սեպտեմբերի 21-ին պայթեցվում է իսլամական պետության զինյալների կողմից դերձորի հայկական տաճարը, քրիստոնեից եկեղեցին անմեղ զոհերին վերաբերող։ Պայթեցվում է ցույց տալով, որ մենք թիրախավորված ենք։ Մենք ուղղակի ուզում ենք դա չնկատել, ինչի ես դժվար եմ արդեն պատասխանել այդ հարցը, երևի ինչ չի որ պետք է տակ։ Այժմ Թուրքիան մտնում է ինտենսիվ պատերազմական գործողությունների մեջ։ Օրերս ինտենսիվ պատերազմական գործողությունները հայտարարված է, որ ծավալվում են 2 թիրախով։ Իսլամական պետության դեմ եւ քուրդ անջատողականների, ինչպես թուրքերը ձևակերպում են։
տեղի ունեցած ռազմական գործողությունները ամերիկյան էքսպերտները գնահատում են այսպես, որ իսլամական պետության դեմ դա սաներվածքի փոփոխություն է, քրդական զանգվածի դեմ մահապործ։ Այսինքն տարբեր մոտեցումներ են, չմոռանամ ասել, որ իմ համար անընդունելի է այն մոտեցումը, որ իսլամական պետությունը վարում է, կարելի ասել ծայրահեղ ինտենսիվ պատերազմ մի քանի ռազմաճակատներում, խոսքը վերաբերում է Սիրիայում, Իրաքում, նաև ինչ որտեղ Եգիպտոսում այսօր, եւ ողջ զինանոցը գտնում են ինչ որ տեղեր փորփրելով, ինչ որ պահեստներ գրավելով, ասեմ ձեզ, որ ոչ մի լուրջ ռազմական էքսպերտ չի կարող ընդունել այդ արգումենտը, որովհետև այս փաստարկումը միայն չիմացող սիրողների համար է։ Ինտենսիվ ռազմական գործողությունների մեջ կամայական պահեստավորած զենքը դա ընդամենը գարնանային շաղ է։ Ես ասում եմ ոչ թե իմ, այլ դեռևս Մարշալ Ֆոշի դասական ձևակերպումը։ Ոչ մի տարբերակ այդտեղ չկա, պարզ ամբողջ աշխարհը գիտի, որ Թուրքիան ուղղակի հարաբերությունների մեջ է իսլամական պետության հետ, իսլամական պետությունից գնում է նավթ անքանակ $10 բարելի համար գնով եւ համապատասխանաբար արդյունաբերական մատակարարում է իրականացնում այդ ռազմաճակատների։ Այժմ նշված հատվածը, որին ես 3 ուղղակի կարողացա ընդհանրապես ծանոթանալ, թե որտեղ պետք է ընթանան գործողությունները, հայտարարված է այսպես, որ Թուրքիան պետք է դուրս մղի Սիրիայի հյուսիսից իսլամական պետության զորամիավորումները։ Ուշադրություն դարձրեք ձևակերպման, այնտեղ ոչ մի բառ ավելորդ չէ, որ պետք է դուրս մղի եւ ռազմաճակատը պայմանական ասած, այսինքն պատկերացվող քարտեզով տրված սահմանը Հալեպի հատվածն է շոշափում։ Հալեպի հյուսիսում է գտնվում։ Իսկ եթե հաշվի առնենք, որ Հալեպում ընթանում է, ինչպես ասում են, 50-50, հա, պայքար իսլամական ծայրահեղականների եւ Բաշար Ասադի կողմնակիցների միջև, այժմ Թուրքիայի կիրառական օգնությամբ վերջում էլ ասված է, որ սահմանները հենց այսպես ուրվագծված չեն, եթե դուրս մնացին էլի զորամիավորումներ, կարող է շարունակվել օպերացիան նաև դուրս։ Նու իհարկե, այստեղ պետք է ասենք, որ բավական զարմացած են այն պետությունները, որոնք Թուրքիային համարում էին, ասենք, ինչ որտեղ գործընկեր, ինչպես Ռուսաստանը, ասենք, մասամբ երևի Չինաստանը, որտեղ ինչպես գիտեք, Չինաստանում էր արդեն 3 Էրդողանը եւ այնտեղ հայտարարեց, որ անգամ գործարքը, որը թվում է թե արդեն իրականացված էր, 3.4 միլիարդ դոլարի այդ հեռահար հրթիռները չինական արտադրության HQ9 կոչվող, հայտարարեց, որ դժվար է դեռ ասել, երևի թե Չինաստանը հարստացնի իր առաջարկը որոշակի կետերով եւ այլն, այսինքն ըստ էության կարելի է ասել, որ մեր համար խնդիրը մեկն է, եթե Թուրքիան պայթեց ներքին քրդական դիմադրության հետևանքով մենք ունենք ծայրահեղ վտանգի մեջ հայտնվելու խնդիր, եթե Թուրքիան հաջողեց այս բավականին բազմաբարդ օպերացիայում, որտեղ թիրախները ոչ սովորական են, եթե կուզնակ այդ մասին ես կարող եմ ուղղակի ներկայացնել, որ դուք պատկերացնեք, թե ինչքան բազմաբարդ է ինքը թիրախների անգամ բաշխումը, մենք էլի կհայտնվենք բավականին ծանր վիճակի մեջ, որովհետև ամեն վարքյան էլ գոյություն ունի, էլի, այն տարբերակը, երբ որ Քեսաբի վրա գնում են, Թուրքիայի ներսում ինչ որ ձևավորվում է 10,000-անոց կոնտինգենտ ռազմական, այս կոնտինգենտը 3 օր շարունակ հայտարարում է, որ հայեր հեսա գալու ենք ձեզ մորթենք, Թուրքիայի տարածքում ստանում է բուժօգնություն, զինվում է, կազմավորվում է որպես ռազմական գործողություններին հարմարեցված զորամիավորումներ եւ 3 օր հետո մտնում ու հայերին քշում է այդ տարածքներից։ Ես ուզում եմ ասեմ, որ այդպիսի բան կարող է մեր հետ լինի Նախիջևանից։ Ես այդտեղ ասեմ, նպատակները մի քանիսն են։ Կաշխատեմ շատ կարճ ձևակերպեմ, նպատակները ներքին են եւ արտաքին։ Արտաքին առումով մենք մոտավորապես շոշափեցինք, որ այստեղ Բաշար Ասադի ռեժիմի անկման ոչնչացման խնդիրն է։ Երկրորդ չերևացող նպատակը, այսպես կոչված, պատմական մետաքսի ճանապարհի հատվածի Ալեքսանդրետի Սանջակից ավելի հարավ ընկած հատվածի յուրացումն է։
Ներսում, քանի որ անցել է թուրքական ներկայիս իշխանությունների պոպուլարության բարձրագույն կետը եւ վերջին ընտրությունները անցած ամիս տեղի ունեցած ցույց տվեցին, որ ժողովրդական սատարում այնպեսի ինչին պատկերացվում է, չունի, ժողովրդի սոցիալական խնդիրներից, որոնք հնարավոր չի լուծել, քանի որ Թուրքիան չի կարողանում ձևավորել անգամ կառավարություն այսօր, շեղելն է եւ վերջապես երրորդը բանակին զբաղեցնելն է մարտական գործողություններով, որպեսզի բանակի մտքից չանցնի գոյություն ունեցող Թուրքիայում իշխանությունը հեղաշրջմամբ փոխելը։ Գիտեք, իշքա, երբ որ խոշոր տերությունները այդպես հայտարարություններ են անում, ես զարմանում եմ այդ հակապրոֆեսիոնալիզմի վրա, էլի։ Երբ որ ասում են, որ հա, ամենաաբսուրդ բաները կարող եք կարդալ, էլի, խոսանք Չինաստանի հետ պայմանավորենք, թող 5 միլիոն բանակ բերի, շրջապատի այդ տարածքները եւ մեջ նեղած բոլորին մորթի։ Հիմա պատկերացրեք, որ այդ զսպանակը բացվում է, որի մասին մենք խոսեցինք, համայն աշխարհից գալիս են այդտեղ իսլամադավանները, ու նրանք լսում են, որ ամբողջ աշխարհը, որ իրանք համարում են ջահիլիայի աշխարհ, չարի, տգիտության ու անգիտության աշխարհ, ուզում է իրանց մինչև վերջինը ոչնչացնել։ Նախ եւ առաջ այստեղ պետք է այդ զսպանակը կարողանալ ինչ որ կերպ կասեցնել, առավել օպտիմալ առաջարկներից։ Համարում եմ սուֆիզմի զգալիորեն ավելի խորը տարածումը, որի հետևորդներին ավելի դժվար ալնում տեղափոխել ծայրահեղական գործողությունների։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ պատերազմական գործողությունների միջոցով, եթե ինձ հարցնեն որպես մասնագետի, որն եմ նախընտրում, որ լղջեն այդ պետությանը, թե թողնեն, ես չեմ կարողանա ճշգրիտ պատասխանել, որտեղ այդ պետությանը լղջելու դեպքում դրանք բոլորը վերադառնալու են Հյուսիսային Կովկաս, Հարևան Ադրբեջան։ Հարևան Ադրբեջանը դա մի երկիր է, որտեղ առաջինը ռեժիմն ընկնելու է։ Եվ գալու են այդ ծայրահեղականները իշխանության։ Եթե պարզ պատկերացնենք, որ մենք էլ թիրախավորված ենք, որ ցույց են չեն թաքցնում։ Չեն թաքցնում այդ մարդիկ։ Մենք աշխատում ենք չնկատել։ Դե հիմա դուք չեք տեսել հայերի վիճակը ոնց է, էլի։ Այն տարածքները, որտեղ իսլամական պետությունը ունի թեկուզ ազդեցություն, ես չեմ ասում նրա իշխանության տակ հայ չի մնացել փաստորեն։ Ուրեմն ինքը պետք է ունենա մի շարք բաղադրիչներ, սկսած տեսական ընթացքից քարոզչական, վերջացրած ռազմական գործողությունների այս կամ այն տարբերակով։ Միջազգային հանրությունը որպես կանոն կոալիցիոն այդպիսի գործողությունների տարբեր տեղերում սովորա էֆեկտիվությունը եղել է ցածր, որովհետև երբ որ իսլամի դեմ գնում ես հրացանով, դա այն թիրախը չի, որը կարելի է հաղթել, խոցել, վերացնել հրացանով։ Ուրեմն պետք է լինի կոմպլեքս մոտեցում որպես այդպիսին, զրկել տնտեսական հնարավորություններից, տնտեսական քաղաքականության իրականացման շղարշը ներսում, որտեղ այսօր, եթե իսլամական պետությունում գոյություն ունեցողի մասին կարդում ենք, կարելի է ցնցվել, թե ինչպիսի պրոֆեսիոնալ ճշգրտությամբ շարադրած են, թե իրենք տնտեսական առումով ինչով են տարբերվում մնացած աշխարհից, ինչքանով է ճշգրիտ իրանց ասած խոսքը։ Այդ ամենը պետք է ցույց տալ, որ չի համապատասխանում քարոզչությանը։ Եվ այդ կոմպլեքս միջոցառումներով է, որ հնարավոր է այս կամ այն չափով կասեցնել եւ թույլ չտալ, որպեսզի դա ունենա համաշխարհային ցրում։ Իսկ որ համաշխարհային ցրում կունենա, եթե լղջես, ասենք, բոլորի համար հասկանալի է։ Քարոզչությունը ինտերնետով այսօր կասեցնել առայժմ հնարավոր չի։ Հիմա այսօր ամբողջ աշխարհը գիտի, որ այնտեղ գոյություն ունի աշխարհում ամենախայտառակ բաներից մեկը՝ կանանց բանտը, որտեղ հազարավոր կանայք են բանտարկված, ինտերնետում ներքին առևտուրը ընթանում 50-ից մինչև $450։ Այդ կանանց գինն է, որ առնում տանում են։ Բայց կանայք եւ աղջիկները տարբեր երկրներից գնում են իսլամական պետություն, չէ՞։ Իմանալով, որ այնտեղ կա այդ բանտը, ուրեմն քարոզչությունը անցկացված է այն մակարդակի վրա, որ հմայչությունը ապահոված է այդ համայնքի համար որպես մաքրարյուն եւ մաքրակրոն իսլամական համայնք։ Անձինք, ովքեր ապրում են սոսկ եւ միայն շարիաթի օրենքներով։ Այս ամենը իհարկե պետք է քարոզչական դաշտում եւս վերացվեն։ Հակառակ դեպքում մենք անընդհատ բազմապատկելու ենք այդ ուժերը, ականատես ենք լինելու դիմադրության առավել ահագնացող աստիճան։ Գիտեք, ինչ կա քաղաքականության մեջ միշտ գոյություն ունի մի բան, էլի, որ գոյություն ունեցող ամեն ինչ պետք է օգտագործել։
բայց գոյություն ունեցող ամեն ինչը օգտագործելու ժամանակ նրա խորքային վտանգները պատկերացնելը դառնում է բավականին բարդ, որովհետև այդ հարահոսուն ընթացքը երևացող թիրախների սպասարկումը շատ դեպքերում գլոբալ հաշվարկից դուրս է բերում իրավիճակը։ Կանալը համեցեք քաշը։ Գիտեք ինչ կա, չէ։ Ну ոչինչ կարճ ժամանակում հնարավոր չի անել, եթե խոսքը գնում է հասարակական լուրջ անցումներին, բայց սուֆիզմը ըստ էության ամենուր կա։ Այս իսլամական պետությունը մորթում է սուֆիներին եւս։ Այդ մասին շատ քիչ է խոսվում, բայց սուֆիները համարվում են նրանց գլխավոր ճշտամիները, որովհետև սուֆիական համայնքների ներսում շատ ավելի դժվար է սեփական կողմնակիցների զանգված ձեռք բերել այն քարոզչությամբ, որով իրանք անում են։ Երևույթը, որի մասին մենք խոսում ենք, սուննիական իսլամին է վերաբերվում, Իրանը շիայական իսլամն է։ Որովհետեւ մոտավորապես պատկերացնենք, այսպես ասեմ, էլի, ուշադրություն դարձրեք, հայերը բնակռել են այն երկրներում, որտեղ եղել է լուրջ շիայական տարր։ Այսինքն մենք համեմատաբար ավելի դեմոկրատ համարում ենք շիաներին եւ համեմատաբար ավելի տանելի կյանքը շիաների հետ։ Ասենք դուք կարող եք տեսնել շիաներին շատ մոտիկա սիրիական, ալավիական իսլամը եւ այնտեղ հայերը բնակռել են։ Իրանում հայերը մնացել են, հայերի հանդեպ գործողություններ ֆիզիկական ոչնչացման չեն ծավալվել փաստորեն։ Նույնը կարող եք ասել Իրաքում, այսինքն այնտեղ որտեղ կար շիայական գերակշիռ զանգված։ Բայց ասենք սուննայական ծայրահեղականության տեսակետից մնացած բոլոր ժողովուրդները դրանք ենթակա են ուղղակի կամ իսլամ ընդունելուն կամ ոչնչացման, այսինքն ինչպիսին է երեքն է առաջարկը։ Առաջարկ համար 1 Բերեք ձեր հավատի սուրբ գիրքը, չափենք մեր գրքի հետ եւ վկամի բերեք Աստծուն։ Մենք դնում ենք երկրորդ գլուխը Ղուրանի։ Համար 2 Դիտեք մեր վարքագիծը, տեսեք որ ճիշտ է անցնել մեր կրոնին։ Համար 3 Եթե երկուսն էլ չազդեցին, ուրեմն վերցրեք սուրը եւ պաշտպանեք ձեր տները։ Մենք գալու ենք ձեզ ոչնչացնելու։ Իրանը այսօր կռվում է անդեմ իսլամական պետության, առաջիկայում Իրանի դերը ամենայն հավանականությամբ, եթե շարունակվի, այսպես կոչված, Իրանի կաշկանդումների վերացումը կբարձրանա եւ Հայաստանի հետ հարաբերություններում իհարկե ձեռք կբերի ստրատեգիական լուրջ, ավելի լուրջ նշանակություն, քան ունի այսօր։ Բավական դժվար է ասել, գիտեք, այդ ճանապարհը պետք է անցնել, որ ասենք։ Իհարկե կդաշնակցի, բան նրանք շիաներին նույնպիսի դաժանությամբ են վերաբերում, ինչ քրիստոնյաներին եւ ուրիշներին։ Չէ, առայժմ միայն Եգիպտոսն է, որ շոշափվել է հարակից երկրներից, Իսրայելի հանդեպ եղել են միայն հայտարարություններ, որ Իսրայելը պետքա վերանա։ Դրանք հայտարարություններ են եղել։ Բայց չէ, այստեղ մի բան հաշվի առեք, որ երբ որ հայտարարում է մի երկիր, ինչպիսին է, ասենք օրինակի համար Ֆրանսիան, այդ հեշտ պարտադիր չի էլի, որ իրականացվի։ Բայց երբ որ իսլամական պետությունը հայտարարում է, դա էական նշանակություն ունի, որովհետև նրա բնակիչները համարում են, որ դա արդեն ճշմարտությամբ իսլամական անցած ռաֆինացված հայտարարություն է։ Պարտավորեցնող է, չէ, չեմ կարող ասեմ, որ կհասցնեմ, բայց դա ավելի պարտավորեցնող է, քան ասենք օրինակ Ֆրանսիայի հայտարարությունները։ Շատ լավ, եւ երևի եթե այլ հարցեր չկան, անապատացման վիճակում։ Այլ հարցեր չկան, շնորհակալություն ձեզ հետաքրքիր ներկայացման համար, հետևենք իրադարձությունների զարգացման, երևի ժամանակ առ ժամանակ անդրադառնանք այս խնդրին, որովհետեւ ինքը դառնում է ակտուալ։ Ինքը ակտուալ եղել է, մեր ընկալումներն են եղել բավականին թերի այս հարցերում, էլի։ Երբ որ Ռուսաստանն է դեռ չեն խփում, երևի չեն ուզում ամեն օր կխասաբանք